Պատկերացրեք, արթնանում եք բացարձակ մթության մեջ, նեղ փայտե տուփի մեջ, իսկ ձեր վերևում հողի հաստ շերտ է։ Սա պարզապես վախենալու պատմություն չէ, այլ 18-րդ և 19-րդ դարերի դաժան իրականությունը։ Այն ժամանակ բժշկությունը դեռ չէր կարողանում ճշգրիտ տարբերակել մահը լեթարգիական քնից կամ խորը կոմայից։ Մարդու շնչառությունն ու պուլսն այնքան էին դանդաղում, որ նրան սխալմամբ մահացած էին հայտարարում։ Այս սարսափելի սխալից խուսափելու համար ստեղծվեցին անվտանգ դագաղները։ Դրանք ունեին օդատար խողովակներ և մի թել, որը միացված էր գերեզմանի վերևում տեղադրված զանգին։ Եթե մեռյալը արթնանար, նա պետք է հնչեցներ զանգը օգնություն կանչելու համար։ Գերեզմանոցների պահակները գիշերները հերթապահում էին, սպասելով այդ փրկարար ձայնին։ Թեև այսօր բժշկությունը թույլ չի տա նման սխալ, բայց այս զանգերը մնում են որպես հիշեցում այն ժամանակների մասին, երբ կյանքի և մահվան սահմանը չափազանց բարակ էր։ Իսկ դուք լսե՞լ էիք այս զանգերի մասին։